Սիրելի ճորտիներ, կարծում եմ դուք արդեն պատրաստ եք սցելու մեր հերթական տեսադասը՝ դաս 94։ Ինչպես գիտեք, 4-րդ դասային դասագրքում դասերը համակալված են զույգերով՝ դաս 93-94։ Անցած տեսադասի ընթացքում մենք անդրադարձանք 93-րդ դասի համար նախատեսված առաջադրանքների կատարմանը։ Այսօր մենք կանդրադառնանք 94-րդ դասի համար նախատեսված առաջադրանքներին առաջադրանք 847 կարթա անի մեքնաբանությունը եւ կատարել առաջադրանքը մա ինչ է ասում մեզ անին դես թե ինչպես են հաշվում մեծ միավորների mass-ը դե տենք այս մեծ միավորները ի՞նչ են դրանք եւ նրանց mass-ը ինչպես են հաշվում օրինակ 1 կիլոգրամը անեն ասում են որ 1000 գրամ այո, որ է այո ուրեմն 1 գրամը կազմի 1 կիլոգրամի 1000-րդ մասը հաշկանանք այս նախադասությանի մաստակ 1 կիլոգրամը ներկայացնենք զապատկերի տեսքով ապակերացնենք 21 կիլոգրամն է եւ այն բաժանենք 1000 հավասար մասերի յուրաքանչյուր մաս այո կլնի իչքան կլնի 1 գրամ որտեղ մենք գիտենք որ 1 կիլոգրամը 1000 գրամ է ուրեմն եթե մենք 1 կիլոգրամը ասենք 1000 գրամը բաժանենք 1000 հավասար մասերի ապա յուրաքանչյուր մաս կլնի 1 գրամ ահա ահա յուրաքանչյուր մաս 1 գրամ է բայց մենք գիտենք եթե մենք ամբողջը բաժանենք հավասար 1000 հավասար mass-ը, ապա նրանից յուրաքանչյուրը կլինի 1000-րդ mass ամբողջի։ Ուրեմն, ստացանք, որ 1 գրամը ամբողջի 1000-րդ massն է։ Ուրեմն կարող ենք ասել, որ 1 գրամը 1000-րդ կիլոգրամն է։ Ահա թե ինչ էր ուզում ասել ես, ամեն որ 1 կիլոգրամ 1000 գրամ է, ուրեմն 1 գրամը դա զմի 1 կիլոգրամի 1000-րդ մասը։ Ուրեմն կարող ենք գրել, որ 1 գրամը հավասար է 1000-րդ կիլոգրամ։ Նորից եմ ցարթում, 1 գրամը հավասար է 1000-րդ կիլոգրամ։ Շարունակենք։ Ուրեմն ստացանք, որ 1 գրամը 1000-րդ կիլոգրամ է։ 1 մետրը 100 սանտիմետր է։ Ուրեմն 1 սանտիմետրը կկազմի 1 մետրի 100-րդ մասը։ Պորձենք նույնպես հաշվանալ այս նախադասության մասը։ 1 մետրը կտրենք պատկերենք գծապատկերի տեսքով։ Ահա, պատկերացնենք այսքանը 1 մետր է եւ այն բաժանենք այս անգամ արդեն Cm, 100 cm, -huh = masseri։ Նրա յուրաքանչյուր մաս կլինի 1 սանտիմետր, որովհետև մենք գիտենք, որ 1 մետրը 100 սանտիմետր է։ Ուրեմն յուրաքանչյուր մաս կլինի 1 սանտիմետր։ Բայց նաև մենք գիտենք, որ եթե մենք ամբողջը բաժանում ենք 100 հավասար մասերի, ապա նրանց յուրաքանչյուրը կլինի ամբողջի 1/100 մասը։ Որեւմann 1 սանտիմետրը 1 մետրի 100-րդ մասն է։ Ուրեմն կարող ենք հասել, որ 1 սանտիմետրը հավասար է 100-րդ մետր։ Գրենք այն. 1 սանտիմետրը հավասար է 100-րդ մետր։ Կը գնանք 1 սանտիմետրը 100-րդ մետր։ այսինքն դիտել այլ միավորներ 1 օրը 24 ժամ է եւ ապան ենթադրում է որ 1 ժամը կկազմի 1 օրը 1 24-րդ մաս հաշկանանք այս նախադասության իմաստը այժմ գրքին 1 օրը մենք պատկերենք գծապատկերի տեսքով ահա պատկերացնենք որ սա 1 օրն է այդպքում այն պետք է բաժանել ենթադրում եք որ քանի հավասար մասերի այո քանի որ 1 օրը 24 ժամ է ուրեմն մենք այն կբաժանենք 24 հավասար մասերի եւ դրանցից յուրաքանչյուրը կլինի 1 ժամ որովհետեւ 1 օրը 24 ժամ Եթե մենք ամբողջը բաժանում ենք 24 հավասար մասերի, ապա նրա յուրաքանչյուր մաս գլենի ամբողջի 1/24-րդ մասը։ Այստեղից հետևում է, որ 1 ժամը հավասար է 1/24-րդ օր։ Գերænքային 1 ժամը հավասար է 1/24 օր։ Ես կարծում եմ դուք ինձ հետ կկրկնում եք որ 1 ժամը հավասար է 1/24 օր։ Այժմ փորձեք մի քիչ անցանալ, դա դարեցրեք տեսա դասի դտում, հանգստացեք մի քիչ, այնուհետև վերադարձեք եւ շարունակեք այ։ մենք կկատարենք 847-րդ առաջադրանքի առաջին մասը, այսինքն փորձեցինք հասկանալ անիի մեգնաբանությունները եւ այժմ կշարունակենք առաջադրանքի երկրորդ մասի կատարումը։ Արտահայտիր սանտիմետրերով, մետրերով, դեցիմետրերով, մետրերով, կիլոմետրերով, գրամատոններով եւ այլն ինչպես մենք նկատում եք փոքր միավորները պետք է մենք կարողանանք արտահայտել մեծ միավորներով։ Սիրելի աշակերտներ, այս առաջադրանքը եւ սրա հաջորդ առաջադրանքը ես ցանկանում եմ որ դուք կատարեք ինքնուրույն, ցանկան ես կցուսադրեմ իհարկե այս առաջադրանքների պատասխանները մի փոքր կմեկնաբանեմ դրանք, բայց խնդրում եմ ձեզ որ այն դուք կկատարեք ինքնուրույն։ Այնուհետև, կրկին դիտեք տեսադասը եւ ձեր ստացած պատասխանները ստուգեք իմ գրած պատասխանների հետ։ Այսինքն՝ կատարեք աշխատանքի ինքնաստուգում։ Այժմ 1 մմ-ը փոર્ցենք արդյոք հայտել մետրով։ Որպեսզի իմանանք, թե 1 սանտիմետրը որքան մետր է, դրա համար նախ պետք է հիշել, թե 1 մետրը քանի սանտիմետր է։ Մենք գիտենք, որ 1 մետրը հավասար է 100 սանտիմետրի։ Եթե մենք այդ 1 մետրը բաժանենք 100 հավասար մասի, ապա յն առանցից յուրաքանչյուրը կլինի ամբողջի 100-րդ մասը։ Բայց երբ մենք 1 մետրը բաժանում ենք 100 հավասար մասի, ապա յուրաքանչյուրը միաժամանակ ստացվում է 1 սանտիմետր։ Ստացանք, որ մստացանք, որ 1 սանտիմետրը կլինի 1 մետրի 100-րդ մասը։ Ուրեմն կարող են գրել, որ 1 սանտիմետրը հավասար է 100-րդ մետր։ Դես էլ մենք 1 սանտիմետրը արտահայտեցինք մետրով։ Այժմ նույն ձևով 1 դեցիմետրը արտահայտենք մետրով։ Դրա համար կրկին պետք է հիշենք, թե քանի դեցիմետր է 1 մետր 1 մետրը գիտենք 10 ստեթիմետր է եթե մենք 1 մետրը բաժանենք 10 հավասար մասի ապա յուրաքանչյուր մաս կլնի ամբողջ մետրի 1/10 մասը բայց միաժամանակ յուրաքանչյուր մաս կլնի 1 դեցիմետր նշանակում է կարող ենք ասել որ 1 դեցիմետրը հավասար է 1/10 մետր կամ նույնն է, որ ասենք դեցիմետրը կազմում է մետրի 1/10 մասը։ Ուրեմն 1 դեցիմետրը հավասար է 1/10 մետր։ Այժմ տեսնենք, թե 1 մետրը որքան կիլոմետր կլնի։ Գիտենք, որ 1 կիլոմետրը 1000 մետր է։ Դա նշանակում է, որ 1 մետրը կլնի 1 կիլոմետրի 1000-րդ mass-ը։ Այն կարող որ եթե մենք 1 կիլոմետրը բաժանենք 1000 mass-ի, ապա նա յուրաքանչյուր mass կլնի կիլոմետրի 1000-րդ mass-ը, բայց միաժամանակ այն իրենից կներկայացնի 1 մետր։ Ուրեմն 1 մետրը հավասար է 1000-րդ կիլոմետր։ Մեկ մմ-ը mm դարձնենք սանտիմետր։ Նույն ձևով մենք կարող ենք ասել, որ 1 սանտիմետրը հավասար է 10 մմ, mm, հետևաբար 1 մմ-ը mm հավասար է 1/10 սանտիմետր։ Ես կարծում եմ, սկզբունքը մենք արդեն հասկացանք։ Այժմ դամ վերցնենք զանգվաճի միավորները։ 1 կիլոգրամը պետք է արտահայտենք տոննաներով։ Մենք գիտենք, որ 1 տոննան 1000 կիլոգրամ է։ Որեմ, եթե 1 տոննան բաժանենք 1000 հավասար մասերի, նրանց յուրաքանչյուրը կլինի 1 կիլոգրամ։ Կամ կարող ենք ասել, որ նրանցից յուրաքանչյուրը ամբողջի 1000-րդ մասը կլինի։ Նշանակում է 1 կիլոգրամը հավասար է 1000-րդ տոննա։ 1 ցենտները արտահայտենք տոննայով։ Դուք գիտեք, որ 1 տոննան 10 ցենտներ է։ Դա նշանակում է, որ 1 ցենտը կլինի 1 տոննայի 1/10 մասը։ Ուրեմն 1 ցենտը հավասար է 1/10 տոննա։ Նման ձևով կարող ենք 1 կիլոգրամը արտահայտել ցենտերով։ Քանի որ 1 ցենտը հավասար է 100 կիլոգրամ, Դանդշանակում է 1 կիլոգրամը կլնի 100-րդ ցենտն է։ Գրամը կիլոգրամով, մենք իհարկե արդեն ծանոթ ենք, որ գիտենք 1 կիլոգրամը 1000 գրամ է, այդ էլ 1 գրամը կլնի նրա 1000-րդ մասը։ Ուրեմն կարող ենք ասել, որ 1 գրամը հավասար է 1000-րդ կիլոգրամ։ Այժմ առնենք Ժամանակի միավորներին ժամը պետք է արտահայտենք օրերով։ Որը մենք գիտենք, որ 1 օրը 24 ժամ է։ Դա նշանակում է, 1 ժամը կլինի 1 օրի 1/24 մասը։ Որը 1 ժամը հավասար կլինի 1/24 ժամ։ Որੋਂեն դարձնենք ժամ Քանի որ 1 ժամը 60 րոպե է, դա նշանակում է, որ եթե այն բաժանենք 60 հավասար մասի, ապա յուրաքանչյուր մաս կլինի 1 րոպե, կամ յուրաքանչյուր մաս կլինի ամբողջ ժամի 1/60-րդ մասը, ուրեմն 1 րոպեն հավասար է 1/60-րդ ժամ։ Վարկյանա արտահայտենք րոպեներով 1 րոպեն հավասար է 60 վայրկյան, դա նշանակում է 1 վայրկյանը կլինի 1/60-րդ րոպե։ 1 վայրկյանը հավասար է 1/60-րդ րոպե։ Եվ ավերջապես տարին՝ դար դարձնելու համար, բավական է հիշել, որ 1 դարը 100 տարի է։ Նշանակում է 1 տարին կլինի 1 դարի 1/100-րդ մասը։ Ուրեմն 1 տարին հավասար է 1 80-րդ դար Այսօր մի շարունակենք կատարել 848-րդ առաջադրանքը։ Կը քրկնում եմ, սա ինքնուրույն աշխատանք որเปծ դուք պետք է կատարեք, սակայն ես հիմա մի փոքր բարձաբանումներ կտամ եւ պատասխանները կգրենք, որպեսզի դուք կարողանաք կատարելուց հետո կը քրկին դիտել տեսադասը եւ ստուգել ձեր պատասխանները։ Այժմ պետք է masserով արտահայտված միավորները դարձնենք ամբողջական միավորներ։ 1000 տոննա, 1000 լիտր, 1000 կիլոգրամ, 1000 կիլոմետր։ Այսինքն՝ այս masserով արտահայտված միավորները մենք դարձրեցինք ամբողջական միավորներ։ 1000 տոննան հավասար է 1 կիլոգրամ։ Քանի որ 1 տոննան 1000 կիլոգրամ է, հետեбяբար եթե մենք այն բաշանենք 1000 հավասար mass-ի, եւ նրա 1000-րդ mass-ը բնականաբար կլինի 1 կիլոգրամ։ կլին Նույն ձեով կարող ենք մտածել լիտրի mass-ին։ Քանի որ 1 լիտրը 1000 մլ է, է նշանակում է, եթե այն մենք բաշանենք 1000 հավասար mass-երի, այսինքն նրա 1000-րդ mass-ը կալինի 1 մլ։ Նույնը կիլոգրամը, նույնը կիլոմետրը։ Որեմ այստեղ արտահայտված են այդ միավորների 1000-երորդ մասերը, որոնք համապատասհանաբար հավասար են 1 գրամ եւ 1 մետր։ Շարունակենք։ 1/10 տոննա։ Դա նշանակում է 1 տոննայի 1/10-րդ մասը, որը հավասար է 1 ցենտներ, ուրեմն եկենք, որ 1 տոննան 10 ցենտներ է։ 1/10-րդ մետր, քանի որ 1 մետրը 10 դեցիմետր է, դա նշանակում է, որ 1/10-րդ մետրը կլինի 1 դեցիմետր։ 1/10-րդ սանտիմետր։ 1 սանտիմետրը, գիտենք, 10 մմ է։ Եթե վերցնենք նրա 1/10-րդ mass-ը, կլինի 1 մմ։ 1 դեցմետրի 1/10-րդ mass-ը, այո, կլինի 1 սանտիմետր, քանի որ 1 դեցմետրը հավասար է 10 սանտիմետր։ 100-րդ ցենտը հավասար է 1 կիլոգրամ, որտեղ դե 1 կիլոգրամը 100 ցենտներ է։ Դա նշանակում է, որ 1 ցենտների, այսինքն 100 կիլոգրամի 1/100-րդ mass-ը այո կլինի 1 կիլոգրամ 100-րդ մետր այո 1 մետրը 100 սանտիմետրը ուրեմն 100 սանտիմետրի 100-րդ մասը ասենք եթե բաժանենք 100 մասի վերցնենք նրանից մեկը ապա այն կլինի 1 սանտիմետր 100-րդ դեցիմետր քանի որ 1 դեցիմետրը 100 մմ է նշանակում է որ 100-րդ դեցիմետրը Ասենք, 1 դեցմետրի 100-րդ մասը կլինի 1 մմ։ 100-րդ դար այո, կլինի 1 տարի, որովհետեւ 1 դարը 100 տարի է։ 1 24-րդ աչ հավասար է այո 1 ժամ, որովհետեւ 1 օրը 24 ժամ է։ 112-րդ տարի կլինի 1 ամիս, որը մենք եթե ասենք, որ ամիսը 1՝ Տարվա որ մասն է կազմում կարող ենք ասել 1.12-րդ մասը։ Ինչպես 1 օրը կազմում է 1 շաբաթվա 1.7-րդ մասը, որտեղ 1 շաբաթը 7 օր է։ 1.60-րդ ժամը կլինի հավասար 1 դրամի, որովհետև 1 ժամը 60 դրամ է։ Հետևաբար 1.60-րդ ժամը, այսինքն ժամի 60-րդ մասը 1 դրամ է։ Ինչպես նախորդ այնպես էլ այս առաջադրանքները իհարկե մենք ཐողեցինք ինքնուրույն կատարման, սակայն ես մի փոքր բացատրեցի, հիմա դուք ինքնուրույն կատարելուց հետո կարող եք կրկին վերադառնալ տեսադասին եւ ստուգել ձեր պատասխանները։ Հայժեւ անցնենք 851-րդ առաջադրանքի կատարմանը։ Գիտես եւ այսօրվա ամսաթիվը, ես չգիտեմ դուք որ ամսաթվին եք հիմա այս Դەسատ լասե դի տունֆ ֆիքսե կայ դամսա տիվը եւ այն թե շաբաթվա ոռո՞ն է այսօր եւ այսօրվա շաբաթվա օրը ֆիքսեք գրեք ամսաթիվ շաբաթվա օր ենթադրենք հինգ շաբթի կամ մարտ եւ այլն օգտվելով այդ տվյալներից հաշվիր ի՞նչ օր է լինելու քո ծննդյան օրը ապա ստուգիր օրացույցով հիմա փորձենք միասին հաշվել վերցնում եք ծոթու գրիչ ֆիքսում եք այսօրվա օրը Եվ շփոթվա թե ինչ որ է այն։ Որemma օգտվենք այս հղուսակից։ Այստեղ տրված են ամիսները 5-րդ, 6-րդ, 7-րդ եւ այլն, մինչեւ միջև 12-րդ ամիսներ, եւ թե յուրաքանչյուր ամիս կոնկրետ 2020 թվականին քանի օրից է բաղկացած։ Ինչու՞ հասցի 2020 թվականին, որտեւ 2020 թվականի օրինակը փետրվար ամիսը մենք գիտենք, որ 29 օրից երբ ահգածած այն նահանջ տարի է համարվում, իսկ մնացած 3 տարիներին նա բախածած կլինի 28 օրից։ Միայն 4-ի բաժանվող թվականերով արտահետվող տարիները համարվում են նահանջ տարիներ, եւ Փետրվարը բախածած է 29 օրից։ Այժմ նշեք ձեր այսօրվա օրը, յենթադրենք այստեղ ապատկերի մեջ դուք տեսնում եք ապրիլի ի՞նչոր մի օր է։ Այնուհետև Ձեր ծննդյան օրը ենթադրենք 11-ի ամիս, ի՞նչոր մի ամսաթիվ, ասենք ամսի 11-ը Ձեր ծննդյան օրն է։ Հիմա պիտի փորձենք հաշվել, թե այսօրվանից սկսած, մինչև Ձեր ծննդյան օր քանի օր է։ Ուրեմն հաշվենք քանի օր է մնում ապրիլ ամսվա ավարտին։ Այնուհետև հաշվենք, որտեղ ամսաթիվը այս յուրաքանչյուր ամսվա օրերը նշված են հաշվեք թե քանի օր եք գումարելու դրան ասենք հասել եք 11-րդ ամիս ուրեմն այդ ամիսների օրերը գումարեք եւ 11-րդ ամիս, ասենք նոեմբերի այն օրերի թիվը, որը կհասցնի ձեր ծննդյան օրվան ըհ երբ որ արդեն մենք հաշվեցինք մեզհամար պատրաստ եղավ թե այս օրվանից սկսած մինչեւ մեր ծննդյան կոնկրետ քո կո, ծննդյան օրը քանի օր է այդ դեպքում ուրեմն դու կհամարվի որ առաջի քայլը կատարել ես, հաշվիր այսօրվանից միչև գոծնդյան օր եղած օրերի թիվը, այնուհետև օրերի թիվը բաժանիր 7-ի։ Ուրեմն ամբողջ ինչքան որ կստանա, կամբողջ մասը դենենք նետում, որտեղ դա կրկնվող բարբերություն է։ Եվ գրենք առնում ստացված մնացորդը։ Ենթադրենք ստացանք բ մնացորդ, ասենք 4 մնացորդ, 5 մնացորդ։ Մնացորդը ամենամեծը ինչքան կարող է լինել, այո, կարողն է 6։ Թիվը 7-ի բաժանելուց ստացված մնացորդը բնականաբար փոքր է 7-ից։ Եթե մնացորդը լիներ 0 օրինակի համար, դա նշանակում է, ինքը կրկնվում է եւ կոդուն դյան օրը հենց կլինի այն օրը, շփաթվա ինչ որ այս օրը։ Եթե մնացորդը լինի 1, ուրեմն մեկ օր հետո Եթե այսօր 5 շաբթի ուրեմն վաղը կլինի ուրբաթ, եթե բեն ուրեմն դու ստացել ես 1, ուրեմն կլինի ուրբաթ կոծընդյան օրը, 2-ը ես է ստացել, կլինի շաբաթ, 3-ը է ստացել, կլինի կիրակի, 4-ը է ստացել, կլինի 2 շաբթի, եւ այլը միջի վեց։ Արդեն 7-ը չի լինի, որովհետեւ 7-ի դեպքում մնացորդը 0-ի է եւ կոծընդյան օրը համընկնում է այսօրվան։ Այսինքն երրորդ քայլում մենք այսօրվա այսօր շաբաթվա ինչ օր է դրանից ելնելով հաշվում ենք, օվերջ։ Մենք մի քիչ արագ անցանք, բայց դուք կարող եք հիմա մանրամասը, այսպես հաշվելով, հաշվել թե ձեր ծննդյան օրը շփոթվա ինչ օրը լինելու։ Արաչադրանք 852 նրացու նախադասությունը։ Թիվը՝ պատիկի 2-ին, եթե նրա գրության, ա, հիմա պիտի լրացնանք նախադասությունը։ Որ թվերն են 2-սի պատիկ թվերը։ Այո, դրան զույգ թվերն են. 2, 4, 6, 8, 10, 12, 14 եւ այլն։ Դրանք երկուսի բաժին թվերն են։ Այո, որոնք զույգ թվեր են։ Իսկ զույգ թվերը որ թվերն են։ Միհարք է կարող ենք ասել այն թվերը, որոնք բաժանում են երկուսի առանց մնացորդի, բայց միաժամանակ կարող ենք ասել նաեւ այն թվերը, որոնք վերջանում են զույգ թվանշանով։ Այսինքն՝ 0, 2, 4, 6, 8 թվանշաններով։ Ուրեմն, verchին թվանշանը զույգ է։ Թիվը՝ 412-ից, եթե նրա գրության վերջին թվանշանը զույգ է։ ասենք 546 օրինակ։ Կամ 8143640138։ Տեսնու՞մ եք, այս թվերի վերջին թվանշանները 8-ը, 4-ը, 6-ը, 40-ը, 2-ը դրանք զույգ թվանշաններ են։ Ե հարգելի ուսուցիչ aménկ հիմնականում թվերին ենք են անվանում զույգ կեն թվեր։ Սակայն մենք, եթե հիշում եք, ինչքան հիշում եմ երկրորդ դասարանում ենք սահմանել ենք, որ նաև զույգ թվանշաններ կանվանենք 0 2 4 6 8 թվանշաներին։ Հենց այդպես էլ մենք այդ թվանշաններն անվանեցինք։ Հետևաբար հիմա կարող ենք հագիստ ասել, որ այն թվանշանները, ներողություն, այն թվերը, որոնց վերգրության վերջին թվանշանը զույգ է, ուրեմն դրանք կնեն երկուսի բաժիկ թվեր։ Այսինքն դրանք բաժանվում են երկուսի առանց մնացորդի։ Թիվը բաժಿಕೆ 5-ին, այսինքն թիվը բաժանվում է 5-ի առանց մնացորդի, եթե նրա գրության հիշում ենք, այո, վերջին թվանշանը 0 է կամ 5։ Օրինակ 10, 30, 70, 75, 224, 435 եւ այլը։ T = 10, եթե նրա գրության այո, վերջին թվանշանը 0 է։ Եվ եթե հիշում եք, երբ որ մենք բաժանում ենք T-ը 10-ի, ապա վերջին ողակի զրոն դեն ենք դու։ Օրինակ, T = 7760, 800, 4350 եւ այլը։ Արաչադրան 853 2 հայր եւ 2 որդի 3 խնձոր բաժանեցին իրար միջև։ Ուրեմն ընդհան Total-ն ունենք 2 հայր, 2 որդի, սակայն 3 խնձոր բաժանեցին իրար միջև, այնպես որ նցಿತು յուրական ճյուռին հասավ 1 ամբողջ խնձոր։ Ինչպե՞ս դա կարող է պատահել։ Այո, առաջին հայացքից մենք ཐվում է թե նրանք պիտի լինեն 4 հոգի, եւ իհարկե, այդպես էլ կարող են։ 2 հայր լինեն, 2 որդի։ Սակայն mer դեպքում Նրանք կարող էին լինել նաև ապպ, ворթի եւ թոր։ Եթե ունենք ապպ, ворթի եւ թոր, ապա ունենք երկու հայր, ապպն ու ворթին հայրերեն, տվյալ դեպքում եւ երկու ворթի, որտեւ հայրը եւ թորը նույնպես ворթիներ են։ Ուրեմն այս դեպքում մենք ունեցանք երկու հայր, երկու ворթի եւ հագից կարող ենք երեք խնձոր նաձ բաժանել յուրաքանչյուրին տալով մեկական քնձոր։ Առաջադրանք 855։ Ինչ թող պետք է փոխարինենք Ա-ն հավասարությունը ստանալու համար։ Օրինակ, Ա-ն բաժանած 7-ը հավասար է 0-ին։ Այո, men գիտենք, որ այս դեպքում Ա-ն ուղղակի պետք է լինի հավասար 0-ի։ Ուրեմն եթե Ա-ի փոխարեն մենք տեղադրենք 0, զրո, կստանանք 0-ն բաժանած 7-ը հավասար է 0-ին։ Ա-ն կամ 23 = 0։ Ահա։ Արտադրիչներից որևէ մեկը եթե լիներ 0, տվյալ դեպքում 23-ը բնական 0-ի ներ չի կարող, ուրեմն ած A 0 * 23 = 0, ուրեմն A-ն փոխարինվեց 0-յով։ A-ն բաժանած այի հավասար է 1։ Ահա, ցանկացած թիվ, իհարկե, դուք ճիշտ եք մտածում, եթե բաժանենք ինքի իր վրա, կստանանք 1։ Սակայն կամ մի դեպք, որ պետք է հաշվի առնել։ Եթե հանկարծ a-ն լիներ 0, ապա այս դեպքում մենք 0-ը 0-ի վրա բաժանել չենք կարող։ Ուրեմն այստեղ պատասխանը մի անշանակ կլինի հետեւյալը, որ a-ի փոխարեն կարող են լինել ցանկացած թիվ, բացի 0-ից։ a-նքամ 0 = 0։ Իս դեպքում a-ն նույնպես կարող են լինել ցանկացած թիվ, անկամ նաև կարող են լինել նաև 0։ a-ի 728 = 0։ Երբ դե մենք գիտենք, որ երկու հավասար թվերի տարբերություն 0 է, դա նշանակում է անկլնի 728։ Այն գումարը 0 = 418։ Այո, այն պետք է լինի 418։ 324-ի ցանած a = 0։ Այո, կարծում եմ ճիշտ կըrahեցիկ, այն 324 է։ Այս դեպքում անկլնի 0.0 * 320 ներողություն 234 = 234։ Այս 8425 * 7 = 0։ Այո, որտե՞ս է զրո, այդ, առաջին արտադրիչը լինի 0, դրա համար Ա-ն պետք է փոխարինել 425-ով։ Եվ Ա-ն բաժանած 6 * 241 = 241, ուրեմն առաջին գումարելին, այսինքն Ա-ն բաժանած 6-ը պիտի լինի 0 այս դեպքում։ Իսկ որպեսի անбаժանած 6 քանորդը լինի 0, դա նշանակում է, որ a-ն պետք է լինի 0։ Կատարեն գործողությունները։ Այժմ մենք պիտի կատարենք գործողություններ առանցական թվերի հետ։ 2 կիլոգրամ 550 գրամին պիտի գումարենք 4 կիլոգրամ 640 գրամ եւ արդյունքից հանենք 1 կիլոգրամ 300 գրամ։ Իհարկե մենք հերթականությամբ կարող ենք կատարել գործողությունները։ Եթե մենք նախ հաշվենք այս գումարը, ուրեմն կարող ենք 2 կիլոգրամին գումարել 4 կիլոգրամ, այնուհետև ստանալ 6 կիլոգրամ, որից հետո 550 գրամին գումարել 640 գրամ։ Կստանանք 1190 գրամ։ Այս բանին դրանից հետո պետք չի, կկատարենք երկրորդ գործողությունը։ 6 կիլոգրամ 1190 գրամից հանենք 1 կիլոգրամ 300 գրամ, դրա համար 6 կիլոգրամից կհանենք 1 կիլոգրամը։ Եթե հանկարծ 1 կիլոգրամ չլներ ավելի մեծ թիվներ, քան 6 կիլոգրամը, մենք հետագայում այդ կարգի առաջադրանքներ կկատարենք, եւ ես կբացատրեմ թե ինչպես պետք է դա անել։ Այս պահին ուղղակի 6 կիլոգրամից կհանենք 1 կիլոգրամ եւ կստանանք 5 կիլոգրամ, իսկ 1190 գրամից կհաննենք 300 գրամ կստանանք 890 գրամ։ Ուրեմն գհաշվեցինք գումարը, այնուհետև հաշվեցինք տարբերությունը եւ ստացանք պատասխանը 5 կիլոգրամ 890 գրամ։ Ուրեմն պատասխան 5 կիլոգրամ 890 գրամ։ Երկրորդ առաջադրանքը կատարենք 8 լիտր 80 մլ գումարած 1 լիտր 980 մլ հանած 5 լիտր 250 մլ։ Норից կարող ենք սկզբից կատարել առաջին գումարումը։ Այնուհետև պատասխանից հանել 5 լ 250 մլ և ստանալ 4 լ 810 մլ, ուրեմն պատասխան 4 լ 810 մլ։ Արաչadrank 854։ Պատկերի մեջ նշել 7 կետ, այնպես որ յուրաքանչյուր շրջանին պատկանա 9 3 կետ։ Ուրեմն մենք ունենք այստեղ 3 շրջան, որոնք ունեն նաև ընդհանուր մասեր։ Ուրեմն եթե մենք այնսիկի կետեր падկերենք, որ ընդհանուր մասերի մեջ ներառված չենն, այդ դեպքում կստացվի, որ մենք յուրաքանչյուր շրջանում 3 կետ падկերելուց հետո արդյունքում կունենանք 9 կետ։ Բայց մենք պիտի հաշվի առնենք, որ այդ շրջանները ունեն ընդհանուր մաս։ Տեսեք, կապույտ, կանաչ եւ կարմիր շրջանների ընդհանուր մասում հիմա ես նշեմ 1 կետ։ Տեսեք, այս կետը պատկանում է բոլոր երեք շրջաններին։ Հետևաբար, կարմիր շրջանում, որտեși լինի 2 կետ, ես կարող եմ ուղակի այս ընդհանուր մասից դուրս նշեմ 2 կետ։ Նույնը կարող եմ նշել կապույտների համար, նույնը կարող եմ նշել կանաչների համար։ Հիմա յուրաքանչյուր շրջանում մենք կունենանք, եթե առանձին դիտարկենք երեքական կետ, բայց ընդհանրում ունեցանք 7 կետ։ Ես խնդրում եմ այս առաջադրանքին դուք կրկին անդրադառձեք եւ փորձեք այն դեպքերը, երբ օրինակ, կարմիր եւ կանաչ շրջանները կունենան եւս մեկ ընդհանուր կետ, կամ կապույտ եւ կանաչ շրջանները ունենանք այլ ընդհանուր կետ եւ այլը եւ դիտարկեք այս դեպքում տեսեք թե ընդամենը քանի կետ պիտի օգտագործել որբեսի յուրաքանչյուր շրջանում ունենանք երեքական կետ։ Ահա այս աշխատանքը ցողնում եմ ձեզ։ 857 հաշվիր 15-ի պատիկ բոլոր այն երկնիշ թվերի գումարը, որոնք պատիկ են նաեւ 10-ին։ Որոնք են այն երկնիշ թվերը, որոնք պատիկ են 15-ին դրանք 15, 30, 45, 60, 75, 90 թվերն են։ Այսինքն՝ 1 անգամ 15, 2 անգամ 15, 3 անգամ, 4 անգամ, 5 անգամ, 6 անգամ եւ այլը։ Բայց քանի որ խոսքը երկնիշ թվերի մասին է, դրա համար 90-ով մենք համանափակվեցինք 105 եւ այլ 120 չենք վերցնում։ Եվ հիմա պետք է այս թվերից ընտրենք այն թվերը, որոնք բաժակեն նաեւ 10-ին։ Բնականաբար դրան կնեն 30, 60 եւ 90 թվերը, եւ դրանց գումարը կլինի 180։ Այժմ կարող ենք մի փոքր հանգստանալ, դادرեցնել տեսաֆիլմի դիտումը, հանգստանալ, այնուհետեւ վերադառնալ եւ շարունակել դիտել տեսադասը։ Առաջադրանք 856։ Ունենք 500 դրամանոց 9 մեթա դրամներ, Եթե գիտենք, որ դրանից մեկը կեղծ է եւ թեթեւը մյուսներից, ասենք 8 մետաղադրամները ակոր մետաղադրամներ են, որոնց ցանգվածներ իրար հավասար են, իսկ դրանից մեկը կեղծ է եւ այդ կեղծը թեթեւ է, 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 է մյուսներից։ Ինչպես կարելի է նշարավոր կշեռքի երկու կշռումով բաժալ կեղծ մետաղադրամը։ Ուրեմն ինքնամենը երկու անգամ իրավունք ունեն օգտվելու կշեռքից։ Եթե մենք 1-ին անգամ ուզենայինք օգտվել կամ հնարավորություն նայենք օգտվել ու կշերտից, ապա գտնենք 2 2 1 1 1 1 1 1 այսպես կշրրելով կբարձենք թե որն է թեթև։ Եթե միಷ್ಠ հավասարն ունեն հենց այն պահին, որը մենք ցկայինք որ թեթև է, դա կլներ մեր թեթև մետաղադրամը։ Սակայն մեզ հնարավորություն է տալիս օգտվելու միայն 2 անգամ Հիմա փորձենք մի քանի տարբերակներ դիտարկել։ Օրինակ, եթե այսպես անենք, որպես ֆայլ առաջին, վերցնենք կշերքը, այսպես սիմվոլիկ պատկերեն կշերքը այսպես, եւ մեր 9 մետաղադրամները բաժանենք հետեւյալ խմբերի. 4, 4 եւ 1։ Հիմա եթե A-ն եւ Z-ը կողմերում լինեն հավասար, ապա բնականաբար այս առանձնացված մետաղադրամը կլներ թեթև եւ հետեւաբար այն կլներ կեղծ իսկ եթե կեղծը լիներ գشերքի աչ կամ ծախ նշային դրված խմբերից որևէ մեկում ապա այդ խումբը կլիներ թեթև եւ մենք այդ դեպքում կկատարեինք երկրորդ քայլը այդ խմբի մետաղադրամները կբաժանենք երկու խմբի 2 2-ական։ Եվ իհարկե կը մնար առանձնացված 1-ը եւ այն խոմը, որում հաստատ համոzvած են, որ կերծ մետրադրամ չկա։ Կը կրկենք այս երկուսը։ Բնականաբար այս դեպքում դրանք հավասար չեն լինի զանգվածներով, ովհետեւ այդ 4-ից 1-ն է կերծը։ Եվ իր համապատասխան խոմը թեթև է։ Հետեւաբար այս թեթև խումբը, այսինքն 2 մետաղադրամից բաղկացած խումբը, նորից կտրոհենք 2 առանձին մետաղադրամներ և կկշռենք։ Նրանցից որը թեթև լինի, նշանակում է, դա էլ կլինի մեր գեղձ մետաղադրամը։ Սակայն տեսնում եք, որ այս դեպքում մենք կատարեցինք 3 քայլ։ Տեսեք, քայլ 1, 2, 3։ Այսինքն մենք 3 անգամ օգտվեցինք նշարավոր կշերքից։ Բայց մեր առաջադրանքը, ի mezzanit պահանջում էր, որ մենք ընդամենը 2 անգամ օգտվենք նշարավոր կշերքից։ Ես սուղակի այս օրինակը վերցեցի նրա համար, որովհետև մենք տեսնենք, թե ինչպեսի քայլաշարերով կարելի օգտվել նշարավոր կշերքից։ Այժմ մենք դիտարկենք այն դեպքը, երբ որ իրոք կարող ենք երկու կշռման միջոցով բարձել թե որն է 5 մետաղադրամը։ Քայլ առաջին։ ը մենք ամբողջ 9 մետաղադրամները կបաժանենք 3 խմբերի։ Խմբից 2-ը կտեղオーեն կշեռքի աջ եւ ձախ նշարներին, իսկ մյուս խմբը կդնենք մի կողմ։ Եթե կշերելու ընթացքում բացվի, որ գշերքի աչք եւ ցախ նշարներին տեղադրված մետաղադրամների զանգվածները իրար հավասար են, ապա դա միանշանակ մեզ հուշի, որ գերց մետաղադրամը գտնվում է երրորդ խմբում։ Իսկ եթե գշերքին տեղադրված մետաղադրամների խմբերից որևէ մեկում է այն, այդ դեպքում այդ խումբը կլինի ավելի թեթե Որամենք այս քայլի միջոցով ողပ်ացեցինք, թե այս 3 խմբերից, որի մեջ է գտնվում գերծ մետաղադրամը։ Կվերցնենք այդ խումբը եւ կկատարենք հաջորդ քշրումը։ Այդ խմբի մետաղադրամներից երկուսը կտեղավորենք գշերքի աչ եւ ձախ նշարներին, իսկ մեկը կդնենք մի կող մի կոմկը դնենք նաև մյուս 2 հավասար խմբերը։ Հայժם եթե կշռելու ընթացքում ողրзви որ գշերքին դերված մետաղադրամների զանգվածները հավասար են, դա կնշանակի, որ նրանց մեջ կերծ մետաղադրամ չկա, ուրեմն կերծ է մի կոմ դրված մետաղադրաման։ Իսկ եթե կշերքին դերված մետաղադրամների զանգվածները հավասար չլինեն, ապա կերծ կլինի այն որը թեթև է Այսպիսով մենք կարողացանք երկու հայելի միջոցով ավելի ճիշտ երկու կշռման միջոցով բարձել թե 9 մետրադրամներից որներ կեղծը Արաչադրանք 858 Ձեր քանի խորանարդիկ է անհրաժեշտ ուղանկյունիստը ամբողջությամբ լցնելու համար Ահա terważen 3 ուղանգյունանիստեր, որոնց մեջ կան խորանարդներ, եւ մենք պիտի parzeng, թե յուրաքանչյուր ուղանգյունանիստի մեջ դեր եւս քանի խորանարդիկ պետք է տեղավորել, որբիսի դրանք ամբողջապես լցվեն։ Այդ նպատակով դիտարկենք այսպես մի ուղանգյունանիստ, որը ամբողջապես լցված է խորանարդիկներով։ Տեսնենք, ինչպես կարելի հաշվել, թե քանի խորանարդիկ կա այդ ուղանգյունանիստում։ Եթե պայմանականորեն անվանենք որ այն երrahարկ է, ապա տեսնենք որ առաջի հարկի առաջի շարքում տեղավորված է 5 խորանարդիկ։ Բայց այդտիկ քանի շարք կա, բնականաբար տեսնում ենք որ կա 3 շարք։ Ուրեմն նշանակում է առաջին հարկում կա 3 հատ 5, 3 անգամ 5 = 15 խորանարդիկ։ Բայց այդտիկ քանի հարկ գոյություն ունի, 3 հարկ։ Ուրեմն յուրաքանչյուրում 15, ընդհանրելը կլինի 3 անգամ 15 = 45։ Այսինքն՝ ստացվեց խորանարդիկների թիվը 45։ Այն հավասար է ընդհանուր ուղանկյունանիստի 3 ճապոմների արտադրյալին՝ բարձրություն, երկարություն եւ լայնություն։ Այսինքն, այդ 3 ճապոմների արտադրյալը ցույց կտա թե քանի խորանարդ կա ընդհանուր ուղանկյունաձևի մեջ այժմ са որպես օրինակ ցողնենք մի կող և առանձին անդրադառնանք abg դեպքերին ա դեպքում մեր ուղանկյունիստը ունի 3 հարկ յուրաքանչյուր հարկում կա 3 շարք իսկ յուրաքանչյուր շարքում կա 4 խորանարդիկ Այդ երեք ճափումների արտադրյալը ցույց կտա, թե ընդամենը որքան խորանարդ կարելի է տեղավորել այդ ուանկյունանիստի մեջ։ Եվ եթե հաշվենք, թե քանի հատը արդեն տեղավորված, եւ 36-ից հանենք այդ թիվը, կստանանք, թե եւս քանի խորանարդի կարելի է տեղավորել այս ուանկյունանիստում։ Նույն ձեւով կարող ենք վարվել բ եւ գ դեպքերի համար հաշվենք ընդհանուր քանակը հաշվենք թե քանի հատը արդեն ներկա ողանկյունային ստիմիջ եւ կը բարձենք թե դեռեւս քանի հատ կարելի է տեղավորել ուրեմն երկրորդի մեջ կարելի է տեղավորել 31 հատ երրորդի մեջ կարելի է տեղավորել 32 հատ ձեզ որպես ինքնուրույն աշխատանք խնդրում կատարել 847 848 851 օտար կարասուննի բ, բայց նաև անպայման վերանայել 856-րդ առաջադրանքները։ Շնորհակալություն ձեզ, ցտեսություն, միջև հաջորդ դաս։